la țiri mai ri spasirins evies gagam. Այսօր այն գեղեցիկ տոներից մեկն է, երբ մայրերը մշտապես ուշադրության կենտրոնում են, ստանում են սեր, ջերմություն, բարություն, քնքշություն, ուշադրություն, հոգատարություն և վերաբերմունք։ Սակայն ցավոք, չարաբաստիկ պատերազմը հերոս տղաների ծնողներին զրկեց այդ ամենամարդկային, ամենաջերմ, ամենացանկալի հնարավորությունից։ Եվ նմանատիպ ուշադրությունը մի փոքր, շատ փոքր մեղմում է հերոսացին մայրերի ցավն ու տարապանքն ու կսկիցը, երբ զգում է հանրության ուշադրությունը, երբ զգում է ժողովրդի, ազգի ջերմությունը, հոգատարությունը, բարությունը, այս ուշադրությունը կարծես մի փոքր փորձում է ստվերել այն կարոտի, տարապանքի ցավի զգացումը, որ պատերազմը մեզ տվեց առահավետ։ Խաղերս անցած այսօրվա խաղաղ երկնքի համար մեր տղաներին ենք պարտական։ Շնորհակալ եմ, շարունակեք սիրել, գուրգուրել, ջերմագին գրկել մայրերին, ձեր հոգու ողջ ուժը փոխանցեք այդ մայրերին, որովհետև այսօր մեզ դա շատ-շատ է պակասում, որովհետև մենք ցավոք սրտի նորից եմ ասում, չենք ստանալու այսուհետ մեզ համար ամենացանկալի զանգերը, շնորհավորական, մեզ համար ամենացանկալի ծաղկե փնջերը, որոնք մեզ պարտադիր կերպով տալիս էին մեր զավակները, չենք ստանալու այն համբույրները, որին սպասում ենք աշխարհում ամենաշատ, ուստի համազգային այս ջերմության պայմաններում, ուշադրության, հոգատարության պարագայում միայն մի փոքր հնարավոր է սպեղանի դնել հերոսացին մայրերի արյունոտ վերքերին։ Լիբանան էի և որոշեցինք, որ առաջի համերգը, որ պիտի ունենանք 8 մարտին առիթով, զինվորների այրը և մայրերը, որ իրենց հարկել և իրենց դոնը դոնել այսօր աս միջոցով։ Այսիկա մեծ հարկանք է իրենց համար և բեջ է իրենց մորնանք։ Սա իսկապես շատ սենսիտիվ թեմա է և ամեն մարդ չի կարող այն ընկալել ու ունեցանք իրոք բարդություններ, երբ որ ամբողջ աշխատանքը մոտավորապես ամիս ու կես տևեց կատարված էր արդեն, ու արդեն հրավերքներն էին կանում մայրերի և կանանց, ռեակցիաները շատ տարբեր էին, մայրեր կային շնորհակալ էին, մայրեր կային այսպես շատ գեղեցիկ հրաժարվում էին, իսկ մարդիկ էլ կային, որ ինչի եք զանգել, մոտավորապես այդպես, բայց նպատակը մեկն է, զուտ շնորհակալություն հայտնել. Thank you.